Վերջի պահը անհրաժեշտության դեպքում ես երբ եմ հարմար, ես կխոսեմ։ Պարոն Կարապետյան, ե՞րբ է, պարոն, երկրի թիվ 1 մարդու կողմից, Նիկոլ Փաշինյանի կողմից ձեր ընտանիքը թիրախավորվել է։ Ասում են, ձեզ լռեցնելու մեր են և ընտանիքը բազմիցս է թիրախավորվել, բայց ինչպես տեսնում եք, ոտքի վրա կանգնած է։ Ընդհանրապես իրանց մակարդակին չեմ իջնում, չակերտավոր բառը, էդի ով որ ասում է, գոնե թող ամաչի, ինչ բառ ա օգտագործել։ Ես իրա մակարդակի մարդ չեմ, որ իրա լեզվով իրա հետ խոսեմ։ Ես դասատուի տղա եմ։ Բանը, կնկարահանեք, բոլորը տարբեր կետերից կնկարահանեք։